diar în taraci. Diar în taraci, aisor, hai arachelagan egereți vodoneren megne. Or amen dari gnășvi peder vardas năciorsin, Hristosi sub ținunten carasun orietc. Եվ խորհրդանշ է 40 օրական մանուկ Հիսուսը տաճարին նվիրվել։ Հետանոսական շրջանին Դոնը խորհրդանշած է փոցերուն մեջ են ծնած Վահակն Աստուծո ծնունդը։ Դիարնտարաչի Դոնը բոլոր քրիստոնյաներու համար թեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսին երթալու հրավեր է։ Նախադոնագին Այսինքն Դոնին նախորդող օրը երեգոյան ժամերկութենեն յետ գգադարվեր անտաստանի գարկ, այսինքն արդերուն և այկիներուն օրնությունը, որ գավետեց մրան ավարդն ու քարնանամուդը։ Այժմ այդ արարողությունը գգադարվի եգեղեցին ներս, Աբա գանտերներու օրտնված գրագով եգեղեցիներու փագեր մեջ գվարեն խարույգը, որ գխորհրդանշե Աստուծո լույսը։ Երբ մանուկ Հիսուսի ծնողները Մարիամն ու Հովսեփը Հիսուսը գտանին դաճար, այնտեղ Սիմեոն անունով ազնիվ և արդար մարդը Հիսուսը տեսնելով դիրոջ ընտարած կերտա։ Այսպես կհարաճանա Դոնին անվանումը՝ Դիար ընտարաճ, այսինքն դիրոջ ընտարաճելու Դոն։ Ժողովրդական ավանդույթին համաձայն Դիար ընտարաճի հիմնական ձեսը խարույկ վարելն էր, և այդ խարույկին շուրջ դոնագադարություն կազմակերպելը։ Այդ ընթացքին գիները սկուտեղի վրա գպերեին դիար ընտարաճի դոնական գերակրատեսակներ, չամիչ, ընկույզ, փոխինձ, աղանձ ու գթարնային գրագին շուրջը։ Սովորություն եղած է դիար ընտարաճին օրը բանալ դանթերներն ու պատուհանները, դուրս քշելու համար ծմերը և ներս հրավիրելու քարունը։